Նիկոլը տալիս է, տալիս է եւ տալիս է, անընդհատ տալիս է։ Անկախանից արև է, ուզում է, չի ուզում, Նիկոլասմա դե տվող։ Հայկ Նահապետյանը հակիրճ այսպես է ձևակերպում Փաշինյան-Ալիև հարաբերությունները։ Ալիևը նոր պահանջներ է առաջ քաշում, Փաշինյանը դրանց չի դիմադրում։ Փոխարեն ամեն օր հանրությունը մեկը մյուսից աղետաբեր որոշումների է ականատես լինում, ծածուկ թե բացահայտ։ Քաղաքագետն Արցախյան պատերազմների հերոսներին նվիրված Փարքի անկյունների հերասման ահազանգեր է ստանում։ Կոնկրետ արտաշատում են արել, ընկերներ զանգարն ասել են, եւ դպրոցներից եւ վայրերից, որտեղ որ մեր տղաների զոհվածների նահատակների նկարներն են։ Սա ինչ է նշանակում։ Փաշինյանին սա ձեռք չի տալիս, որովհետև ինքնին լրաց ճիշտ դժգոհության, ընդ որում բավականին լուրջ դժգոհության մի շերտ կարող լինի։ Իսկ Փաշինյանը երաշխավորված է, որ այդ դժգոհությունը արտահայտող պատերազմով անցած մեր երկրի քաղաքացիները, պայստազորի սպաները, ազատամարտիկները, նրանք, ովքեր որ այդ տղաների հետ կռվել են, այսօր ծառայության մեջ են, ասենք իրենք ի՞նչ կեցված կարող դրսևորեն։ Սա Ալիևի հերթական պահանջն է։ Արցախը սկուտեղի վրա ստանալուց եւ այն հայաթափելուց հետո նա ցանկանում է մարդկանց հիշողությունից էլ ջնջել հայրենիքն ու նրա ազատության համար ընկած նվիրյալներին։ Ակնհայտ է, որ այդ նկարները հանելը մեր ավակ եւ միջին սերնդի հիշողությունից դա դուրս չի գա։ Սա ապագայի սերնդին է միտված։ Ես չեմ բացառում, որ այդ նկարները տեղերը, օրինակ, ասենք, օրվա իշխանությունները որոշեն, որ իրենց կարկառուն ներկայացուցիչները բղծությունների մեջ թաղված, ասենք, թմրամոլներ, հա, մամոնայի պաշտամունք ունեցողներ, միասեռականներ, իրենց նկարները տանեն դրան, օրվա հերոսը դա է, որտեվ իրենք դրա կրողն են։ Ակնհայտ է, որ թշնամին նոր ռազմական գործողությունների է պատրաստվում, իսկ ինչ է անում Հայաստանի իշխանությունը։ Սահմանամերձ համայնքներում պետական տարբեր հաստատություններ է փակում։ Վարդենիստիներն են այսօր ճանապարհ փակել, որ թույլ չտան անձնագրային բաժնի փակումը։ Դա օպտիմիզացիա չի, դա պայմաններ են ստեղծում, որ այդ տարածքում մարդիկ չբնակվեն։ Այդ տարածքը դառնում է ընդհանրապես տարածքի պաշտպանություն, տարածքի պաշտպանությունը զինվորի համար մի հոգեվիճակա։ Տան ընտանիքի անդամների պաշտպանությունը ուրիշ հոգեվիճակ։ Վարդենիստիները կորստի վտանգը զգալով են ոտքի կանգնել եւ ժամանակն է, որ մյուս համայնքների ու մայրաքաղաքի բնակիչներն էլ միանան նրանց։ Վաղը Սյունիքի շրջանի բնակավայրերը, մյուս օրը Տաուշն անում, Տաուշի նկատմամբ են արել, մյուս օրը Իջևանի ամբողջ սահմանամերձ բնակավայրերը, Արարատի մարզնա, Եղեգնաձորնա, Վայքնա, Սիսիաննա, հետեւաբար այս բոլորը հաշվի առնելով Երևանցին մի պարզ բան պետք է մտածի, որ այս Սահմանամերձ բնակար երբ որ դու տալիս ես, թուրքը կես քայլով արդեն Երևանում է հայտնվելու։ Իսկ Երևանում Նահապետյանը նման մտահոգություն չի տեսնում։ Փողոցներով դուք որ քայլեք, տեսնեք, ինչ որ մի վտանգի զգացողություն մարդկանց շփումներում, մեր առօրյա կյանքում տեսնում եք, որ Երևանցին ունի լուրջ մտահոգություն, որ վաղը ինքը կարողա իր տունը, իր օջախը թողնի ու փախստականի կարգավիճակով Հայաստանից դուրս գա։ Չկա չէ նման մտահոգություն, բայց այսօր այդ մտահոգություն ունի Վարդենիսին, երեք ուներ Արցախում ապրողը։ Արփնետ Համրազյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։